Հյուսիսային Կորեան հաստատել է ուրբաթորը, որ հաջողությամբ իրականացրել է նոր մեծ հրթերի փորձարկում, այսպիսով հիշեցնելով կորեական թերակղզու մարկափակուղային վիճակի մասին։ Սա Փենյանի 13-րդ փորձարկումն է մայիսի սկզբից։ Հյուսիսային Կորեայի պաշտոնական լրատվամիջոցը տեղեկացնում է, որ երկրի ղեկավար Կիմ Չան Ընը դիտել է փորձարկումը և բավարարվածություն հայտնել դրա արդյունքներից։ Հարավային Կորեայի ռազմական գերատեսչությունը նշել է, որ Հյուսիսային Կորեայի կողմից արձակված երկու հրթիռներն անցել են մի քանի կիլոմետր և ընկել օվկիանոսը։ Սակայն ըստ փորձագետների Փենյանի այս վարքագծի նպատակն է ճնշում գործադրել Միացյալ Նահանգների վրա։ Անցած ամիս Փենյանը դուրս եկավ միջուկային խնդրի շուրջ ձևավորված աշխատանքային խմբից, մեղադրելով Վաշինգտոնին դրա ձախողման մեջ։ Հյուսիսային Կորեան զգուշացրել էր, որ կարող է վերսկսել միջուկային զենքի և հեռահար հրթիռների փորձարկումները։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։